Օրերս Նինոս Մինդայշրջանի ժանովական գյուղում ուժեղ քամիների հետևանքով բավականի մեծ վնաս էր հասցվել տվյալ գյուղի 3 ընտանիքներին, որի հետևանքով վնասվել էր բնակելի տների կտուրները։ Թե որքան վնաս է հասցվել այդ ընտանիքներին և ինչպիսի օգնություն կցուցաբերվեն այդ բնակիչներին, տեղեկացանք Նինոս Մինդայի մունիցիպալիտետի սոցիալական ծառայության պետ Սուրեն Սանոսյանից։ Ասեմ ձեզ, որ այս վերջի 2 ամիսների ընթացքում երկարատև անձրևների, կարգդահարության, հողմամերիկի հետևանքով մեր Նինոս Մինդայի մունիցիպալիտետի գյուղերի բնակիչների մեջ տուժված ընտանիքներ շատ կան, ովքեր դիմել են մեզ, մեր մասնագետները օպերատիվ կերպով գնացել են տեղում, կատարել են նկարահանումներ, և մենք դիմումների համաձայն իրենց սոցիալական վիճակը հաշվի առնելով օգնել ենք մի շարք ընտանիքների տարբեր գումարների չափսերով։ Իսկ ամսի 17-ին հողմամերիկի հետևանքով, ժողովրդի բարբարով ասած ֆերթոնայի հետևանքով տուժվել են 3 ընտանիքներ։ Այդ հողմամերիկը պոգել տարել է տանիք, այդ 3 ընտանիքների տղաները գնացել են, նկարահանել են, գնահատել են, քանի քառակուսի մետրի վնաս է հատկացվել, և մենք այդ վնասը կաշխատենք անպայման հատուցել, որպեսզի բնակչությունը գիտենա, որ Նինոս Մինդայի սոցիալական ծառայությունը անգործունակ չէ և անտարբեր չէ սոցիալապես անապահով ընտանիքների օգնության հարցում։ Բացի այդ, սոցիալական ծառայությունը այս տարվա ընթացքում մի քանի անգամ աջակցություն է ցուցաբերել այծակից հասված վնասներին, ինչպես նաև այլ բնական աղետներից տուժվածներին։ Օրինակ, տեղի ունեցել դեպք Ուջմանա գյուղում 2-3 ընտանիքի գնացել ենք, հաշվել ենք, օգնել ենք, այս վերջերս դեպ պատահավ Կանձաղում մի թոշակառու ընտանիք կործրեց իր 2 գովերը, Փոգաում մի սոցիալապես անապահով ընտանիք Պարիսպունի մաստով քանդվել էր տանիքը, դրան ևս մեդադրվել են կոգնելու։ Բայց ես նորից կերգնում եմ մի ցավոտ հարց, մեր ժողովրդի մեծամասնությունը սոցիալական ռեյդինգ չունի, այսինքն չեն եկել սոցիալական սուբսիդիան գերանցվել և իրենց սոցիալական ռեյդինգը ստացել, դա շատ կարևոր է, ինչի, որովհետև մեր Սագրեբուլոյի որոշման մեջ յուրականչուր հոդվածի հետևում նշած է միավորները, այսինքն աղետից տուժված ընտանիքներին օգնելու համար սոցիալական ռեյդինգը մինչև 130,000 է, ֆինանսական օգնություն ստանալու համար մինչև 7,000 է և այլն, բայց մարդիկ գալիս են դեղ, ես վերջերս շատ են դեղ ուզողների քանակը տեղատոմսով, բայց մարդիկ չգիտեն, որ տեղատոմսով դեղ տալու համար նախ այդ մարդը պոլիս չպետք է ունենա, և բացի դրանից սոցիալական ռեյդինգը չպետք է գերազանցի 100,000-ի, գալիս են առանց ռեյդինգի, և մեզ կանգնեցնում են կոտրած դաշտակի առաջ, դեմդ մարդ է կանգնած, հիվանդ մարդ, սես չեմ օգնե, շատ ծանր գտանի, բայց որ օգնես առանց օրենքը պահպանման, հետագայում դու պետք է պատասխանդաս։ Այդպիսի հարցեր կան, ես պրոստը օգտվելով առիթից բնակչանը խնդրում եմ, ովքեր սոցիալական ռեյդինգ չունի, թող աշխատին ունենալ 1 ամսվա ընթացքում այդ սոցիալական սուբսիդիայի մասնագետները կգնան կոնկրետ այդ ընտանիքները, եթե դիմում կգրեն, և կգնահատեն, այդ ժամանակ մեզ համար հեշտ կլինի այդ մարդկանց օգնել, ու այդ սոցիալական ռեյդինգը ոչ մեկին վնաս չի տա, բացի օգուտից, այսօր պետք չի գա, էկուց պետք կգա, օպերացիայի հարց կառաջանա, այս կառաջանա, այն կառաջանա, պետք է օգնել, իսկ աղետի հոդվածով այդպիսի մի շարք գլխավորապես մայիս-հունիս ամիսներին
շատ են այդ դեպքը եւ ոչ մեկին նկատմամբ անդարբեր չեն կազմի։ Անգամ եթե դուք հիշում եք շեշկենտրոնում գայցակից վարվեցի մի շարք ընտանիքների էլեկտրոաբառոդվանին, այդ տելևիզորները եւ այլն։ Դրանց եւս որոշ չափով մեր ուժի, մեր թույլատրելի օրենքի սահմանների համաձայն նույնպես օգնել է։ Սոցիալական ծառայությունը նաև պլանավորում է հատկացնել միանվագ օգնություն առաջին կարգի հաշմանդամներին, ինչպես նաև ծնողազուրկ երեխաներին։ Հետագայում միտք ունենք օգնել առաջին կարգի հաշմանդամներին, բոլորին, ովքեր մինչև հիմա չեն ստացել օգնություն, ցուցակով օգնենք։ Դրանից հետո օգնենք այն ընտանիքներին, ովքեր կերակրողները կորցրել են, դպրոցին մոտենալու ժամանակ կօգնենք, որպեսզի երեխաներուն համար, չնայած մեր Վրաստան Հանրապետությունում կերքերը անվճար են, բայց մենք փողով կօգնենք, թող կարող է կոշի գառնի, շոր առնեն։ Ու այդպիսի շատ ծրագրեր ունենք, մի շատ կարևոր ծրագիր ևս նախագիծ ունենք, եթե մեր նորանդիր Սագրեբուլոն համաձայնություն տվեց ժողովը, այն երեխաները, ովքեր կերակրողը կործուցած ընտանիքի երեխաներ են եւ սովորում են պետական բուհերում Վրաստանի, գոնե ուսման վարձի կեսը կարողանանք մենք օգնել, եւ դա կլինի շատ մեծ օգնություն այդ ընտանիքներով։ Բայց դա նախագիծ է, տեսնենք սեպտեմբերին ինչ կսեն մեր Սագրեբուլոյի նորընտիր անդամները։ Չնայած որ նկատվում է բնական աղետների դեպքերի շատացում, սակայն ինչպես տեղի ղեկավարությունը, այնպես էլ մունիցիպալիտետի սոցիալական ծառայությունը ջանք չեն խնայում օգնել կարիքավոր եւ բնական աղետներից տուժված մարդկանց։